այդ թվում գյուղատնտեսական նշանակության հողեր եւ իհարկե այս մասով լուրջ անելիքներ կան ու բնականաբար խոսելու ենք այստեղ այդ մասին, բարձրաձայնելու ենք այդ խնդիրների մասին։ Յուլիան, օրինակ դուք իշխանության կողմից տեսնում եք քայլեր, որոնք անում են օրինակ թշնամուն Հայաստանի օկուպացված տարածքներից հանելու համար եւ առհասարակ առանց պատերազմի ադրբեջանական զորքը հետ կքաշվի օկուպացված տարածքներից։ Իհարկե, ինչպես քիչ առաջ նաև մեր խմբակցության ղեկավար պարոն Նարեկ Կարապետյանը ընդգծեց, մեր բոլորիս նպատակը խաղաղությունն է, որովհետև իրականում նաև պիտի ասեմ, որ նախընտրական շրջանում, երբ որ մենք այցելում էինք տարբեր բնակավայրեր, խոսում ենք մեր քաղաքացիների հետ, ըստ էության հիմնական հարցը նա էր, որ մարդիկ անհանգստացած են, որովհետև հենց անմիջապես իրենց պատուհանից նայում են եւ տեսնում են թշնամու զինված զորքերը եւ իհարկե բոլորի համար այդ օրակարգը, որ անպայման պետք է ամեն ինչ արվի խաղաղության համար եւ բոլոր գործընթացները պետք է իրականացվեն ի նպաստ Հայաստանի Հանրապետության պետական շահի եւ ազգային անվտանգության։ Տիկին Յուլիան, 3 քպականները հիշեցրեցին Արուշ Արուշանյանին 20 թվականին նա իշխանության հրաժարական էր պահանջում, բայց որոշ ժամանակ անց նա այլևս հրաժարական չի պահանջում եւ կարծեք թե լավ համագործակցում է իշխանությունների հետ։ Վերջ արդեն պայքարին։ Այլ գործընկերներ, բազմաթիվ առիթներ եղել է այդ հարցադրումները տալու Արուշ Արուշանյանին, ինքը բազմաթիվ անգամներ մեկնաբանել է եւ հիմա նպատակահարմար չեմ գտնում մեկնաբանել։ Ես իմ քաղաքական դիրքորոշումը ներկայացրել եմ, արտահայտել եմ, ասել եմ, սկզբունքային համարում եք Արուշ Արուշանյանին։ Ես պատերազմից հետո որևէ իմաստով կաշկանդված չեմ եղել խոսել բոլոր խնդիրների մասին։ Ես չեմ կարող ուրիշների փոխարեն խոսել եւ մեկնաբանել։ Ես կարող եմ իմ տեսակետը արտահայտել եւ կարող եմ ասել, որ ինքս մշտապես բարձրաձայնել եմ խնդիրների եւ մարտահրավերների մասին, բավականին շատ լրագրողներ հենց այդ ժամանակահատվածից մինչ օրս բոլոր հարցերի մարտահրավերների, խնդիրների մասին ես կաշկանդված չեմ եղել խոսելու։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես իմ դիրքորոշումն ունեմ եւ չեմ մեկնաբանում որևէ այլ տեսակետներ։ Արուշ Արուշանյանին համարում եք սկզբունքային, որովհետև նա մինչև սունյաց ողջույններ էր կազմակերպել Փաշինյանի համար, բայց հիմա ջերմ դիմավորում է։ Դուք այստեղ փոփոխություն ինչպես եք մեկնաբանում։ Տիկին Յուլիանը չպասկիչ է տալիս։ Դուք գնացեք ինքը կմիանա։ Գնանք։ Խոչընդոտեցիք պարոն Կարապետյանը Յուլիանին ազատ արտահայտել իր։ Ոչ, խմբակցությունը ընդհանուր գնում է քրտինը։ Նարեկ ճանապարհ տուր։ Մեկը հերթ եք կանգնել։